Երբևէ զգացել եք, որ ձեր որոշումները ձեզ հեռացրել են ներքին խաղաղությունից։ Արտաքսման կիրակին հիշեցնում է մեզ, թե ինչպես անհնազանդությունը հեռացնում է մեզ մեր Աստծուց եւ մեր հոգեւոր դրախտից։ Սակայն այս պատմությունը միայն անցյալի մասին չէ, այն նաեւ մեր կյանքի մասին է։ Մեր կյանքում հաճախ ենք կանգնում ընտրության առաջ՝ հետևել Աստծուն, թե մեր ցանկություններին։ Երբ շեղվում ենք Աստծո ճանապարհից, մենք նույնպես զգում ենք արտաքսման ցավը, հեռացում հոգևոր խաղաղությունից։ Բայց ինչպես սիրառատ հայր, Աստված միշտ պատրաստ է ընդունել մեզ, երբ մենք զղջումով ու ապաշխարությամբ մոտենում ենք իրեն։ Արտաքսման կիրակին հիշեցնում է մեզ ոչ միայն անկումների մասին, այլև աստվածային անսահման սիրո և ներման մասին։ Այս պահքի ընթացքում եկեք օգտագործենք առիթը վերագտնելու մեր կապը Աստծո հետ, մաքրելու մեր հոգիները և պատրաստվելու Քրիստոսի հարության ուրախությանը։ Արտաքսումը վերջը չէ, այլ նոր սկիզբ, դեպի հոգևոր վերածնունդ և միություն Աստծո հետ։